Խանջանցիներն այս պահին 35 տարի են սպասել, վերջին սերունդը, որ մանկապարտեզ է գնացել իր գյուղում, 40-ից 45 տարեկան է։ Լուսինե Խաչատրյանը ևս նախկին սաներից է, հարազատ միջավայր է վերադարձել որպես տնօրեն, բայց հավատը չի գալիս, որ տասնյակ տարիների դադարից հետո այստեղ նորից երեխաների ուրախ ձայներ է լսում։ Մանկապարտեզի տարիքից է հենց երեխաների մոտ ձևավորվում կրթության, արժեհամակարգի եւ դաստիարակության հիմնական հիմքերը։ Շատ երջանիկ եմ, շատ ուրախ եմ, որ այս մանկապարտեզի տնօրենն եմ։ Տարիներ առաջ այս շենքը մասնավորեցման եզրին էր, գյուղում կարծում էին, թե այն ձեռքներից բաց են թողել, բայց համայնքների խոշորացումից հետո շենքը պահպանեց համայնքապատկանշանակությունը ու ներառվեց սուբվենցիոն ծրագրում վերակառուցվելու որպես մանկապարտեզ։ Համայնքի անունով անվանափոխում իրականացնելուց հետո շենքում իրականացվել է նախագծման աշխատանքներ, հետո նաև շինարարական մրցույթ սուբվենցիոն ծրագրի արդյունքում, որի արժողությունը 380 միլիոն դրամ է եւ որի 70%-ը ֆինանսավորվում է պետական բյուջեից, 30%-ը համայնքային բյուջեից։ Այսօր այդ մանկապարտեզը արդեն ամբողջությամբ պատրաստ է, համալրված է նոր գույքով եւ պատրաստ է ընդունել մինչեւ 90 սանի։ Այստեղ որոշակի փոփոխություններ իրականացվեց, 3 մասնաշենք էր, մեկը խոհանոցային հատված էր, որը առանձին էր, երկու խմբերը իրարից առանձին էին եւ կառուցվեց տաք անցում, որը որ խոհանոցը կապեց երկու մասնաշենքի հետ եւ նաև երկու այդ մասնաշենքում եւ խոհանոցային հատվածներում ուժեղացման աշխատանքներ իրականացվեցին եւ սեյսմազինվածությունը ավելացավ։ Կառուցվել է ժամանակակից չափանիշներին համապատասխան մանկապարտեզ լուսավոր ու կահավորված խմբասենյակներով, լայն ու պատկերազարդ միջանցքներով, դահլիճով, բուժկետով ու լվացքատնով։ Տեխնիկապես համալրված ու կահավորված է նաև խոհանոցը։ Այս կարտոֆիլ մաքրելու գործիքն է, այս խմոր ունցող գործիքն է, իսկ այս բանջարեղեն կտրատող գործիքն է։ Տարիներ առաջ, երբ մանկապարտեզից միայն պատերն էին մնացել, խանջանցիները նորն ունենալու աղոտ հույս անգամ չունեին։ Իսկ հիմա հաճելիորեն զարմացած են, նաև ուրախ, որ երեխաների համար գեղեցիկ միջավայր է ստեղծվել, որտեղ ոչ միայն կարող են անվտանգ լինել, այլև դպրոց գնալ որոշակիորեն տառաճանաչ։ Ավելի կիրթ են լինում, ավելի ծանոթ են լինում միջավայրին, ավելի իրանց հեշտ է լինում միջավայրի մեջ մտնելը, ամեն ինչ տառաճանաչ են լինում, կիսով չափ էլ իհարկե։ Գեղեցիկ ու կանաչ միջավայր է ստեղծվել նաև երեխաների բացօթյա հանգստի համար, իսկ որպեսզի Թավիշը արևից չխեղճանա, ոռոգման համակարգ են անցկացրել։ Կառուցվել է նաև ապաստարան։ Խանջանի վերաբացված մանկապարտեզը 7-րդն է արմավիր խոշորացված համայնքում։ Համայնքի ղեկավարն ասում է, 1 տարի անց չի լինելու մեկ բնակավայր, որտեղ երեխաները նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորություն չունենան։ Այս պահին բոլոր գյուղերում կամ կառուցվում են մանկապարտեզներ, կամ կառուցվել են մանկապարտեզներ, կամ արդեն մրցույթային գործընթաց է սկսվել։ Մայիսյան գյուղն է մնացել, որտեղ որ մանկապարտեզ չկա, 2 ամիս հետո այնտեղի մանկապարտեզի կառուցման աշխատանքները կսկսվի, մրցույթային գործընթացը արդեն ավարտական փուլում է։ Խանջանում վերականգնվել փարթամ կանաչով է ծածկվել նաև զբոսայգին։ Ընթացքի մեջ է բուժամբուլատորիայի շինարարությունը, որը ևս կառուցվում է պետություն համայնք համաֆինանսավորմամբ։ Գյուղը փոխում է իր դիմագիծը եւ ապրելու համար դառնում ավելի հարմարավետ, ասում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Այդպիսի բնակավայրերը բազմաթիվ են Հայաստանի Հանրապետության բոլոր խոշորացված համայնքներում, տասնյակ հարյուրավոր ծրագրեր ենք իրականացնում, եթե մենք լինենք Նորավանում, նույնը կասեի Նորավանի մասին, եթե լինենք Հացիկում, նույնը կասեի Հացիկի մասին, եթե լինենք Ջրառատում, նույնը կասեի Ջրառատի մասին, Փշատավանում, նույնը կասեի Փշատավանի մասին, Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրերի դիմագիծը փոխվում է եւ մեր բոլոր բնակավայրերը կառավարության աջակցությամբ եւ համայնքների գործուն քայլերի միջոցով ավելի հարմարավետ բնակավայրեր են դառնում։ Մինչև տարեվերջ միտոնախմբությունն էլ դպրոցի վերաբացման առիթով կլինի։ Կրթօջախն այս պահին հիմնանորոգվում է, իսկ սովորողները անհամբեր սպասման մեջ են։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։